Նեստան կիրթածիկ մոսախրովասան շեխոդեպս ամջերատ աճարիս ավտոնոմիու ռես ուլիկաշի գանակցովս ամդրոյստիս շեխոդեպի դասրուլդա խուլոս շուախևիս կետիս խելվաճավորիս մոսախրովասան կանդետի գայցնոմատ պրո Ապիտ պրոբլեմուր վիտարեպաս մին դա գիտխատրոն պոնի ակացի գիվի է ոգոնդ հատքման դա իգի գծել դե բաճարիս նյուանս է բիտ, թե ձալի են գուլի դավծո դա գոյլա սերթատրոմ, աճարիս մաղալմթի անի ռայոն է բիս գվելազ է ծլիերի Արգի իկո էրտխան են սիասածլիվ դեն դաբալ ռանքի խալբատոնեպս, որ մոսատ խուտմեզիս ասակշի ազլեոդած պենսիադա, ծոտատի շեղավատի իկո, այմ մոսախլիովիսատույստա, սամոցլիսա մամագացերս։